2017 թվականի նոյեմբեր ամսվա 7-րդ եթերային օրը բացված է նաև Բարձրասենյակում, բարի առավոտ ու ջերմ ողջույններ բոլոր այն հեռուստատեսողներին, ովքեր որոշել են իրենց առավոտը վստահել Բարձրասենյակին։ Հիմա մտածում եք, ինչու երկար բարակ միայն ես խոսեցի, բայց դա այդպես չէ, դուք մի մտածեք, ես այսօր բարեբախտաբար Բարձրասենյակում մենակ չեմ, հարգելի հեռուստատեսողներ, եւ այս պահին պետք է սիրով ներկայացնեմ մեր նոր կադրում նոր գործընկերուհուն Սուզանան Ալբանդյանին, ով այսօր ևս հնարավորություն կունենա ձեզ բայլույս մաղթել Բարձրասենյակի տաղավարից։ Իհարկե Սուզիի ձայնը ձեզ ծանոթ է ամենահետաքրքիր տեսանյութերից, և այս պահին արդեն ասում ենք նրան բարի գալուստ Բարձրասենյակ։ Բայլույս սիրելի հեռուստատիտողներ, շնորհակալություն Անահիտ, շնորհակալություն, և այսօր ևս ձեզ կմաղթեմ բարելույս Բարձրասենյակի տաղավարից։ Սուզանա, առավոտները ինչպես է սկսում, այսօրվա մեր առաջին հատվածում պետք է առավոտը սկսենք հեծանիվով, միանգամից ուզում եմ հետաքրքրել, հեծանիվ վարելով սկսվել է երբևէ քո առավոտը։ Չէ, փոքր ժամանակվանից արդեն սկսած, ես շատ եմ ուզեցել վարել հեծանիվ, բայց չի ստացվել։ Պիտի խոստովանեմ, որ ինձ մոտ էլ այդպես չստացվեց ու մեծացա առանց ստացվելու հեծանիվ վարելու։ Հիմա իհարկե մեր հեռուստատեսողներին պետք է տեղեկացնենք նաև, որ այսօր ևս հետաքրքիր, համեմված լավ դրամատրությամբ, երաժշտությամբ, տեղեկատվությամբ առավոտ ենք մաղթելու իհարկե Բարձրասենյակից, և խնդրեմ առաջին հատվածը, թե ինչու խոսացինք հեծանիվից, ասա։ Իհարկե, այսօր անդրադառնալու ենք ևս մեկ անգամ բրիտանացի գիտնականներին, որովհետև նրանք այս անգամ անդրադարձել են հենց հեծանիվներին և հեծանվասպորտին։ Այո։ Պարզվում է, Գլազգո քաղաքից բրիտանացի գիտնականների թիմի կողմից կատարվել է հետազոտություն, ըստ որի արդյունքների համաձայն հեծանիվ օգտագործելը պարզվում է կրկնակի նվազեցնում է քաղցկեղի և սրտի հիվանդությունների վտանգը։ Այսինքն, եթե ուզում են սրտից ու աշխարհի թիվ 1 հիվանդությունից հեռու մնան, պետք է օրը սկսեն հենց հեծանիվ վարելով։ Իհարկե, և հետազոտությունների արդյունքում պարզվում է, որ 250,000 կամավորներ մասնակցել են և հեծանիվ են քշել, հեծանիվ են վարել, և արդյունքում նրանց մոտ կրճատվել է հիվանդությունների վտանգը։ Շատ լավ, հետազոտության մասնակիցները շաբաթական միջին հաշվով անցել են բարեկամներ 30-ական մղոն, այսինքն սա մինիմալ տարբերակն է, որը պետք է մասնակիցները հաղթահարեին, որպեսզի զերծմնային այդ հիվանդությունից։ Նրանք ասել են, ինչպես աշխատավայր, այնպես էլ ուղղակի զբոսանքի համար, բայց ամենակարևորը այն է եղել, որ բոլոր 250,000 մասնակիցները հեծանիվն օգտագործել են որպես փոխադրամիջոց, այսինքն այնպես չէ, որ նրանք հաճույքի համար են դա արել, այսինքն հանգիստ, նույն շտապողակ առությամբ, նույն ստանդարտ մոտեցումներով, այսինքն նրանց ամեն առավոտը սկսվել է հենց հեծանիվով, որպես կարևոր փոխադրամիջոց հանդիսացել է այն։ Ուսումնասիրության արդյունքում բարեկամներ պարզ է դարձել, որ հեծանիվով կատարվող կանոնավոր ուղղությունները մահվան ռիսկը կրճատել են, կարող ես մտածել քանի տոկոսով, Սյուզի։ Ինձ թվում է շատ։ 41%-ով, այո, դա շատ։ 41%-ով, իսկ քաղցկեղի դեպքում 45%-ով, այնպես որ սրտի հիվանդությունները հեծանիվ նվազեցնում է, հեծանիվի օգտագործումը նվազեցնում է 41%-ով, իսկ ահա քաղցկեղի պարագայում 45%-ով, ոչ ավել, ոչ պակաս, այնպես որ էֆեկտ զգալու համար հարկավոր է շաբաթական անցնել առնվազն 6 մղոն ճանապարհ։ Իսկ դա իրականում շատ մեծ և տպավորիչ արդյունքներ են։ Այո։ Ամեն դեպքում քաղցկեղը համարվում է դարի հիվանդություն, և խուսափելը իհարկե նույնիսկ ինքն բարձր ուզվեց, որ ուզում է հեծանիվ վարելով հասնել երաշտական ընդմիջման։ Հիմա երաշտություն ենք առաջարկում մեր սիրելի հեռուստատեսողներին 3W Fortuna TV և Fortuna 1 TV մեր on-line տիրույթներում, եւս մեզ փնտրեք ու գտրեք, ու ասում ենք բարի լույս։ Մենք վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, և բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել Բարձրասենյակին, և շարունակում են խոսել հեծանիվների և հեծանվասպորտի մասին։ Այսօր այդպես ստացվեց։ Հա, այսօր ես պետք է մի քիչ ամաչեմ, քանի որ ես չեմ կարողանում վարել հեծանիվ։ Բայց ես նոմա հաղորդումից հետո պետք է ես և դու, հարգելի հեռուստատեսողներ, եթե ուզում եք կարող եք միանալ մեզ, փորձենք վարել հեծանիվ։ Իհարկե, և պարզվում է, որ ֆրանսիացի Ռոբերտ Մարշանը գերազանցել է 100 տարեկանից բարձր մարդկանց շրջանում հեծանիվ վարելու արագությունը։ Եվ մեկ ժամում 102-ամյա հեծանվորդը կարողացել է անցնել 27 կիլոմետր։ Մարզիկին աջակցելու էր եկել շուրջ 300 մարդ։ Մարշանի խոսքով ինքն իրեն լավ է զգում, սակայն այնքան էլ գոհ չէ արդյունքից։ Ավելին էր փորձել հասնել, բայց չի ստացվել։ Իհարկե, տարիներ հետո նրա մոտ ստացվեց։
տեսնենք։ Այո։ Եվ Մարշալը 100 տարեկանից միակ մարդն էր, ով կարողացավ այս սանդղակը անցնել, ու սա դեռևս Սյուզի 2012 թվականին, արդեն 5 տարի անց 105-ամյա պապիկը, ով մեծացավ ևս 5 տարով ու շարունակում էր հեծանիվի ղեկին մնալ, սահմանեց հերթական ռեկորդը. Մեկ ժամում անցավ 22,547 կիլոմետր ճանապարհ և սահմանեց թիվ մեկ ռեկորդը այս սանդղակում, ինչը իհարկե այս տարիքային խմբի աշխարհի լավագույն անցումն էր։ Իհարկե ռեկորդների մասին և տարիքային ռեկորդների մասին աշխարհ շարունակում են ցնցել, աշխարհ շարունակել է ցնցել նաև մի զույգ, ամուսինները որոշել են աչպարություն անել, անընդհատ հանվել, հակնվել և գրանցել են իրենց արագությամբ, դարձյալ գրանցվել են այդ արագությամբ, դարձյալ Գինեսի ռեկորդների գրքում։ Դա 2016 թվականն էր, որտեղ 60 վայրկյանում 18 հագուստ հանեցին հական այս ամուսինները։ Եվ պարզվեց, որ նրանք ևս գտնվում են արդեն Գինեսի ռեկորդների գրքում, առաջարկենք մեր հեռուստատեսողներին տեսնել այս կադրերը։ Կադրը տեսնելուց հետո ճիշտ ժամանակն է նաև զարմանալ ու փորձել։ Իհարկե կտեսնենք, ստացվում է մեզ մոտ։ Բայց ցտում է յուրաքանչյուրքին ամեն առավոտ տանից դուրս գալուց մի այդպիսի ռեկորդ գերազանցում։ Բայց ոչ ամուսնու հետ, իսկ նրանք աչքի են ընկել հենց այդ տարբերակով, եւ որ ռեկորդը հենց ամուսինների հետ են գրանցել։ Դե ինչ, հարգելի հեռուստատիտողներ, հիմա էստաֆետը եթերային տրամադրում ենք մեր գործընկերու Հունանի Անդրեասյանին, որովհետև Անին էլ պետք է խոսի արդեն ամենակարևոր մի քանի կետից, ինչպես աշնանը պահպանել մազերը ու թարթիչները։ Մնում եք մեզ հետ, որովհետև հետաքրքիրը Սյուզաննա առջևում է։ Ողջույն։ Յուրաքանչյուր խնամված եւ գեղեցիկ կնոջ համար այսեք արդեն հանդիսանում Փարթամ գեղեցիկ մազերը։ Այսօր էլ կխոսենք հենց մազերի աշնանային խնամքի մասին, բայց նախ եւ առաջ թարթիչների մասին, որոնք ոչ պակաս կարևոր են։ Թարթիչների վրա ազդում է մարդու կենսակերպն ու սնունդը, ինչպես նաեւ հանգստի ռեժիմը։ Թարթիչների խնամքը պետք է դառնա ամենօրյա սովորույթ, ինչպես օրինակ մաշկը խնամելը և սանրվելը։ Հիշենք հիմնական 5 կանոնների մասին։ Խնելուց առաջ անպայման հեռացրեք դեմքի շպարը։ Կոսմետիկան մաքրելու համար օգտվեք աչքերի համար հատուկ նախատեսված միջոցներից, որոնք ոչ թե կոսմետիկական ընկերությունների ԿՄՀ-ի են, այլ հատուկ բաղադրություն պարունակող միջոցներ, որոնք ուղագեցած են խոնավեսնող տարերով, ինչն էլ թույլ է տալիս կոսմետիկան հեռացնել աչքերի հատվածից հնարավորինս նուրբ, առանց դրանք տրորելու։ Գնեք որակյալ կոսմետիկա և հիշեք շատ կարևոր մի հանգամանք։ Առանց ներկած թարթիչների դուք շատ ավելի լավ տեսք կունենաք, քան առանց թարթիչների։ Իսկ եթե խնայում եք սևաներկի վրա, ապա հենց այս վտանգն էլ սպառնում է ձեզ։ Մի օգտվեք ուրիշի կոսմետիկայից, նախ եւ առաջ դա հիգենիկ չէ, իսկ հետո կարող եք ձեռք բերել որևէ հիվանդություն։ Եվ հիշեք, որ թարթիչները կարող եք մազերի նման սանրել օրական առնվազն 1-2 անգամ, եւ դրա համար հատուկ կարող եք պահել խոզանակ։ Աշունն այն ժամանակաշրջանն է, որը լավագույնս է համապատասխանում մազերի խնամքի և վերականգնման համար, քանի որ արևն այլևս այդքան ակտիվ չէ և չի չորացնում մազերը, իսկ ձմռան ցրտերը դեռ չեն սկսել։ Այնպես որ հենց հիմա սկսում ենք խնամել մեր գեղեցիկ մազերը և նախապատրաստել դրանք ձմռան ցրտին և գարնանային ավիտամինոզին։ Նախ եւ առաջ մազերի համար ամենակարևոր հանգամանքը դա խոնավեցումն է, հատկապես աշնանը, քանի որ այս սեզոնում չորացում է նկատվում գրեթե բոլորի մոտ։ Ճիշտ ժամանակն է ընտրել այնպիսի շամպուն, որը պարունակում է բուսական և սննդարար բաղադրիչներ։ Աշնանը նաև հնարավորինս պետք է քիչացնել վարսահար դահեջի գործածումը, քանի որ մեր մազերն առանց այն էլ թուլացած վիճակում են գտնվում և հանգստի կարիք ունեն։ Լվանալուց հետո ցանկալի է դրանք ուղղակի փաթաթել սրբիչով և թողնել, որպեսզի չորանան բնական ճանապարհով։ Մազերը պաշտպանեք քամուց և անձրևներից։ Աշնանը նախընտրել է մազերը քիչ արձակել, փոխարենը կարելի է դրանք կոկիկ հավաքել կամ կապել։ Մի մոռացեք նաև կրել գլխարկ, ինչը կպաշտպանի մազերը անձրևներից և քամու վատ ազդեցությունից։ Սակայն երբ արդեն տանն եք, մի մոռացեք հանել գլխարկը, որպեսզի գլխարկի տակ գտնվող գլխի մաշկը շատ չտաքանա։
Մազերի առողջ տես կարող ենք ստանալ նաև տնային պայմաններում։ Ժողովրդական բժշկությունն առաջարկում է մի շարք օգտակար միջոցներ։ Օրինակ, շիկահերներին ցուցված են երիցուկի կամ արևածաղիկի տերևների եփուկից պատրաստված միջոցները։ Թխահերները կարող են մազերը լվանալ եղինջի կամ սև թեյի թուրմով։ Յուղոտ մազերի համար լավ է 1 քառորդ կիտրոնի հյութի և դեղնոցի խառնուրդը։ Չորը փխրուն մազերը կարելի է լվանալ մածունով կամ ոչ յուղոտ կեֆիրով։ Նորմալ մազերը լվացեք 20 մլլիտր օղու հետ հարված ձվի սպիտակուցով։ Դե ինչ, այնքան էլ դժվար չէ, գեղեցիկ և խնամված տեսք ունենալը։ Կհանդիպենք։Սիրելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք բացսենյակում և այս պահին ժամանակն է ներկայացնենք մեր հյուրին։ Իհարկե, այն, որ մեր հյուրը շատ-շատ կարևոր դեր ունի լավ առավոտ սկսելու հարցում, այսինքն ինչպես սկսես, այնպես էլ կանցնի, իսկ եթե երաժշտությամբ ես սկսում ու այն էլ ժողովրդի մեջից ծնվող, հա, այսպես կարող ենք ասել երաժշտությամբ, իսկ այստեղ իր դերն ու կարևոր նշանակություն ունի նաև մեր հյուրը։ Իհարկե, մենք խոսենք նրան ու նրան այս պահին կներկայացնենք ու եթերային միտքն էլ նրան կփոխանցենք, բայց մինչ այդ նշենք, որ բացսենյակի տաղավար ու միջազգային մրցույթի ոսկե մեդալակի ժողովրդական հրաշալի երգ Չուհի Գոհար Պողոսյանն է, բարի գալուստ Բացենյակ։ Բարի լույս։ Ոնց եք։ Շատ լավ։ Լոռեցուն հարիշ տարբերակով, հա, ոնց եք, ավելի ջիգյալով է հնչում։ Միանգամից հարց, ոնց են սկսում ձեր առավոտները, սուրճով, երգով, վազքով։ Եվ սուրճով, եւ երգով, եւ քննարկումներով, ապայիս հետ անպայման քննարկում ենք, ինչ է կատարվում, ով է երգում, ինչպես է երգում, կարողանում է երգի թե ոչ, եւ այդպես։ Այսինքն առավոտը սկսում ենք երաժշտությամբ։ Հիմնական։ Այդ դեպքում ինչ կարող է ազդել, ինչ կարող է փոխանցել երաժշտությունը այն պահին, երբ մարդ նոր է արթնանում զգացողությունների դաշտում, ինչ որ բան փոխում է ըստ ձեզ։ Իմ կյանքում ինչ որ բան չի փոխում, որովհետեւ ես անընդհատ երգի մեջ եմ, անընդհատ մտածում եմ երգի մասին, անընդհատ ստեղծագործում եմ, ինչ որ բան չի փոխվում, ուղղակի քանի որ հիմա վիճակը այնպես է, որ ամեն օր նոր երգողներ են հայտնվում, մենք ուղղակի քննարկում ենք այդ երգողներին, ով ինչպես երգեց, ինչ կլիփ անեց եւ այլն։ Այսինքն քննարկում ենք, թե ինչ վիճակում է գտնվում այս պահին հայկական երգարվեստը։ Այո։ Եվ ինչ վիճակում է գտնվում քննարկումներից։ Միանգամից անցանք սուր թեմային։ Ես կարծում եմ, եթե այդ հարցը տրվեր մոտ 30 տարի առաջ, շատ բան կլիներ խոսելու հայկական երգարվեստից, բայց այսօր խոսելու բան չկա, կարելի է ասել չկա, որովհետև 100%-ով հետընթաց է գնում հայկական երգարվեստը, չկա ընդհանրապես հայկական երգ։ Իմ աշակերտներից մեկը մի օր ասեց, մի հատ երգ եմ ուզում երգեմ, մի հատ լսեք էլի, ու երգեց Շերամի, Աշուխ Շերամի Նամինազունի երգը, ու ինչպես է երգում, ռեմիքս տարբերակը, Նամինազունի, սենց հավեսով երգում է, ասի, ազիզ ջան, գիտես, որ դու սխալ գիտես այդ երգը, Շերամը այդպես չի գրել, սերունդը մեղավոր չի, ինչ տալիս են, ինչ մատուցում են, այն էլ լսում է, այն էլ ընկալում է, ու այդպես ցավալի վիճակում է մեր սերունդը, չի դաստիարակվում ընդհանրապես հայկական երգով, այդպես արդեն եթե սերունդը չի դաստիարակվում, ուրեմն մենք ուր ենք գնում, չենք գնում։ Ինչն է ստեղ պակասում, որ սերունդը ճիշտ չի դաստիարակվում, գուցե ավելին չեն գնահատվում նրանք, ովքեր մատուցում են ժողովրդականը, այսօր շատ են խոսում, որ ժողովրդական գործիքներ նվագողները քիչ են, ավելին են ժողովրդական երգերի այսպես չակերտավոր ժամանակակից մոտեցումները, այո, ինչ պետք է անել, ոնց եք տեսնում որպես մարդ, ով որ կանգնած է այս ամենի ենքում նաև, հա, կարող ենք ասել։ Ես ճիշտն ասած ինչ որ ելք չեմ տեսնում, արդեն չկա, չէ, ես չեմ տեսնում, որովհետև հիմա դաստիարակությունը այնպեսին է, որ պիտի լսեն Գրիգորի Եսայան, օրինակ, ոնց եմ քեզ սիրում երգը, կամ ես մի անգամ էլ եթերի ժամանակ ասեցի, եթե ես անուն չեմ տալիս,
Բայց ես գիտեմ, որ շատերը կհասկանան, ես հիմա ինչ եմ ասում եւ ում մասին եմ ասում։ Եթե մի մարդ ներկայացնում է տարբեր երկրներում ներկայացնում է հայ երգը ու փորը բաց երգում է Սայաթնովա, ես էլի եմ ասել ու նորից կկրկնեմ, եթե Սայաթնովան այ այդ րոպեին հարություն առներ, նորից կմահանար, հաստատ, որովհետև ամոթ է դա, դա ճիշտ չի, դա խայտառակություն է։ Հիմա Հայաստանում ներկայացվում է աշուղների այլանդակված երգերը, էլ ինչ կարող ենք ասել հայկական մշակույթի մասին, չկա։ Այստեղ լավ չի աշխատում նախարարությունը մշակույթի։ Այո։ Իսկ գուցե պետք է նաև ոլորտը ներկայացնող մարդիկ էլ իրենց պայքարն ունենան, այստեղ հանգիստ նստած չմնան։ Դե մի գուցե, չգիտեմ։ Բայց պետք է ցավով նշենք, որ ձեր նշած երգիչները ավելի մեծ լսարան ունեն։ Այո։ Մատուցման տարբերակը, այստեղ նաև հնարավորություններն են, հա, օրինակ դուք տարեկան քանի երաժշտություն, քանի երգ կարող եք ներկայացնել մոտեցումով, չգիտեմ, հանդիպումներ ունենալ ժողովրդի հետ, համերգներ տալ, ֆինանսական մասը, ովքեր այդպես բաց փորով ներկայացնում են Սայաթնովը, ավելի շատ հնարավորություններ ունեն, չէ՞։ Այո, ավելի շատ հնարավորություններ ունեն, ավելի շատ են կարողանում իրենց ոչ թե երգը, այլ մարմինը ներկայացնել։ Շատ հարցեր կան։ Հայկական երգարվեստում արդեն շիլափլավ է այսպես։ Շատ հարգում եմ նաև այն մարդկանց, ովքեր կարողանում են ռաբիզը ներկայացնել գրագետ ձևով։ Այնպես չի, որ ռաբիզ, օրինակ, ես չեմ լսում։ Ես լսում եմ, բայց ռաբիզն էլ պիտի լինի գրագետ։ Օրինակ, եթե Վանկը որպեսի երգի հետ հարմարեցնեն, ասում են, պիտի ասի աննմանյար, ասում է աննմյար, ես այդ երգը չեմ լսի։ Այսինքն բարերը, ամեն ինչ պրոֆեսիոնալ ձևով եթե մատուցվում է, ուրեմն դա երգ է, իսկ եթե ոչ, ուրեմն դա երգ չի ինձ համար, ես չեմ լսի արդեն դա։ Ժամանակակից մոտեցումները բոլոր դեպքերում չեք ընդունում, թե կան դեպքեր, որոնք գոցը և պահպանում են հիմնական ասելիքը։ Դերևս չեմ լսել։ Հիմնական ասելիք չի կարող պահպանվել, եթե, օրինակ, Շերամը երգը գրել է լաց լինելով, այսինքն եթե, ինչպես ասեմ, իսկական տարբերակ, եթե լսում ես, ընդեղ լաց կա, բայց ռեմիքս տարբերակում արդեն պար կա, այսինքն հիմքը չի պահպանվել, ամեն դեպքում չի պահպանվել։ Շատ լավ։ Բայց չեք կարծում, որ դա երևի ինչ-որ տարբերակ է հին երգերը կյանքի կոչելու։ Այո, կյանքի կոչելու։ Ես այդպես չեմ մտածում, չգիտեմ։ Մի անգամից գանք դեպի ձեր երգարվեստ, միջազգային մրցույթի ոսկե մեդալակիր, սա շեշտեցի հենց առաջին մտքում, հա։ Երբ էր, ոնց էր, ու առհասարակ այս ամենից գալով ոնց եք վերաբերվում մրցույթներին, ներհայաստանյան ու միջազգային, տարբերությունը կա։ Տարբերություն իհարկե կա։ Որտեղ։ Հայաստանը փոքր երկիր է, միջազգային մրցույթ դա արդեն ամբողջ աշխարհով, իհարկե տարբերություն կա։ Որակական առումով էլ։ Մի գուցե որակական առումով էլ, մի գուցե։ Կոնկրետ միջազգային մրցույթի ոսկե մեդալակիր երբ դարձակ, ինչ 94 թվականին ի Միքայելոց երկել եմ, ոչ ժողովրդական, երկել եմ դասական, Եկմալյան եմ երկել։ Այո։ Երկու օր պարապել եմ ընդամենը ու երկել եմ, դարձել եմ ոսկե մեդալակիր։ Մրցանակը ինչ տվեց ձեզ երկարվեստում կոնկրետ։ Երկարվեստում տվեց անուն, ուղղակի։ Հա, ճանաչում, ոչ շատ, ինձ տվեց։ Ավելի շատ ես իմ աշխատասիրության շնորհիվ եմ ինչ-որ բաների հասել։ Փառատոները դա մի ժամանակահատված էր, որ ես գնացի ու վերջ, հիմա չեմ գնում արդեն։ Ինչու։ Ինչու, որովհետև ես հիմա ավելի շատ աշխատում եմ երգեմ, երգերս մատուցեմ, դրանից հետո, այ այդ ոսկե մեդալակիր դառնալուց հետո իմ 6 ալբոմն է արդեն իրար հետևից դուրս եկել, այսինքն էլ կարիքը չի եղել ուղակի փառատոն գնալու, որպեսզի մարդիկ ճանաչեն, դրա կարիքը չի եղել, հիմա էլ չկա։ Փաստորեն հիմա ճանապարհ եք հարթում ձեր աշակերտների համար։
աշակերտ ինձ համար առաջին հերթին։ Հետո նոր աշակերտ։ Հիմնականում իհարկե հայկական ժողովրդական երաժշտությունը ունի շատ խոր նարմատներ, շատ անուններ, ովքեր գուցե հանրության որոշակի օրենք չեն ներկայացվում այնպես ինչպես որ կան, ասենք մի քանի երգով կարող է Շերամի երգերը հայտնի լինել, բայց դա ամբողջ շերամական կազմը չէ։ Հաստատ։ Ոնց է կանոն, որ հանրությունը հասկանա, լսի, ինչն է կարևորում ձեր երաժշտության մատուցման մեջ։ Այսինքն ես ինչպես եմ մատուցում։ Այո, դուք ինչպես եք մատուցում։ Ինչն է ձեր հիմնական ասելիքը կամ ում երաժշտությունն է հիմնականում ձեր։ Ես շատ սիրել եմ Շերամ։ Այո, հենց սկզբից երգել եմ Շերամ, 11 տարեկանից երգում եմ դեմի վրա։ 11 տարեկան առաջին անգամ երգել եմ Շերամի քեզանից մաշչունեմ երգը, ու այդպես շատ սիրել եմ Շերամ, Սայատնովա, Գուսան Աշոտ։ Եվ հիմա էլ, եթե հարց ընկնում է նրան, որ պիտի ես աշուղական երգի երգեմ, ես երգում եմ Շերամ։ Շերամը շատ բարդ է, ասեմ, Շերամ երգելու համար շատ կարողություն է պետք, շատ տակտի զգացողություն է պետք, Շերամ միակն է, որ այնպիսի տակտով է գրել, որ շատ շատերը չեն կարողանում երգել, ոչ միայն երգ, այլ տակտը, Շերամը հանճար է ինձ համար։ Ամենասիրելի երգը Շերամի։ Այո, Շերամի երգերը շատերն են լավ, քեզանից մաշչուն եմ, դու իմ մուսան ես, հալալերա, բա մենք չենք լսելու տուն։ Դուք ուզում եք լսեք ինձ։ Միանշանակ։ Եվ մեր հեռուստատի տողները, գիտեք, որ մեր հեռուստատի տողները տեսախցիկների ձայն կողմ կարողանում են մեզ հետ կապ հաստատել զգացողությունների դաշտով, ու հիմա էլ նրանց խոսքը փոխանցում ենք, որ ուզում են լսել։ Լավ, եթե ես այսօր չերգեմ, մի ուրիշ անգամ երգեմ։ Լավ, այդ դեպքում մենք հյուրասրահից հետո կունենանք ձեր երաժշտական կատարումը, բայց ոչ այսպիսի։ Կարող եք լսել, ամենտեղ կա իմ երգերը, բայց հիմա ոչ։ Լավ, խնդիր չկա, իհարկե պահպանում ենք հրաշալի ձայնը, որտեղ ինչպես մեր հյուրը նշեց, իշ և իշ աշակերտների զաների համար դեռ ճանապարհներ է բացելու։ Ինչ-որ բան ուզում հարցնել, խոսքը թխլեցի։ Կա այդպիսի բան, որ ուզում եմ, ու ինձ միշտ հետաքրքրում է, երաժշտության մեջ գեղեցիկ երգելու ամենակարևոր գաղտնիքներից մեկը ինձ թվում է երգը հասկանալ ու ընկալելն է առաջին հերթին։ Այո, պարտադիր։ Իսկ ձեզ մոտ հեշտ է ընկալվում երգը, զգում եք սրտով եք երգում, ընդհանրապես համարում եք ձերը նոր եք երգում, ես էլ ավելացնեմ իմ մասով։ Շատ ճիշտ հարց եք տալիս, Միջայլոց, շատ կան երգիչներ, որ երգում են ու շատ պարզ նկատվում է, որ երգի առոգանությունը ինքը չի հասկացել, երգի ստորագետները ինքը չի հասկացել, մարդիկ մտածում են, որ եթե երգ է, ուղղակի դա կարելի երգել, ուղղակի երգել, բայց ինչպես որ խոսում ենք հիմա, ստորակետ ենք դնում, վերջակետ ենք դնում, չէ՞, այնպես էլ երգն է, եթե ստորակետ չես դնում, վերջակետ չես դնում, շեշտադրում չես անում, երգը դառնում է մոնոտոն, հաստատ գեղեցիկ չի հնչի, շատ ճիշտ հարց եք տալիս դուք, պետք է զգա մարդը, անպայման, պիտի նախ հասկանա, տվյալ անձնավորություն, թե երգը գրեց, ինչ զգաց ինքը, եթե չես զգում ինչ զգաց ինքը, չեմ կարծում, որ ճիշտ կմատուցես երգը, առաջին հերթին դա է պետք է, հենց այդ էի ասում, որ երգում են Շերամի ռեմիքս տարբերակը, հենց հիմքը փոխելով, նա լաց է գրել, իրենք պարեն, պարում դրա տակ, այ այդ չզգալն է այդտեղ, չզգալը, մարդը գրել է, նա մի նազ ունի, նազ ունի, նազանք է ներկայացնում, մարդիկ երգում են, նա մի նազ ունի, նա ինչ կապ ունի դրա հետ, այսինքն չեն զգում։ Այսօր նաև շուկան թելադրում է այ շատ ձայներ, ովքեր իսկապես լսում ես, հասկանում ես, որ նույնիսկ եթե չես հասկանում երաժշտությունից այնպես ինչպես որ պետք է զգա, սա հասկանում ես, որ մարդը ունի ի վերուստ աստվածատուր ձայն, բայց ներկայացնում է, ասենք օրինակ ռաբիս ժանրում կամ 6-8-ում, հա, որ գումար աշխատի։ Չեք մտածում, որ ոգևորիչ հանգամանքներն էլ են այստեղ դեր խաղում, որ նա մի նազ ունի, ներկայացվում է հենց այդպես, որ ասենք, չգիտեմ, ինչ-որ կլաբներում, ինչ-որ միջոցառումների ժամանակ հարսանիքներում քեֆ ուրախությունում լսեն։ Անպայման։ Պետք է ինչ-որ տեղ լինի արգելքս ձեզ, թե հանրությունը պիտի զգա, որ տարբերակը լսի։ Չեմ կարծում, որ արգելք կլինի, ում կողմից պիտի լինի արգելքը։ Դա մշակութի
նախարարության կամ վերնախավի։ Դե ես ձեզ ասում եմ, չի լինելու։ Հաստատ չի լինելու։ Չէ։ Հիմա տեսեք, ես օրինակ գնում եմ հարսանիքներում երգում եմ։ Ես ինքս երգում եմ հարսանիքներում։ Ահա։ Եթե մարդիկ ուզեցին, որ ես երգեմ ձեր ասած 6-8-ը, այո։ Ինչ է 6-8-ը։ Տակտ։ Չէ։ 6-8-ը ու ոչինչ։ 6-8-ը ոչ թե ինչ որ ժանր է, ոչ է, այլ 6-8 տակտի տակ կարող ես երգել շատ երգեր։ Հիմա այդ 6-8-ը երգելու համար էլի պիտի գրագետ երգես։ Ուղղակի վատը նա է, որ մարդիկ կան, որ անգրագետ են երգում այդ 6-8-ը ու այսպես ընկել է մարդկանց շուրթերով, всё 6-8, 6-8, չէ, 6-8-ը մեղավոր չի։ 6-8-ը ինչպես 3/4-ը, 4/4-ը, դրանք երգի տակտեր են, այնպես էլ 6-8-ը ուղղակի տակտ է, որի տակ ուղղակի երգվում է անգրագետ երաժշտություն։ Այսինքն կարող է հարսանիքին հնչել ժողովրդական երգ այնպես, ինչպես որ ինքը կա մաքրամաքուր ու դա չի թելադրում ոչինչ փոխել։ Ոչ։ Հրաշալի է, կարծում եմ, որ յուրաքանչյուր պարագայում մոտեցում ամենագլխավոր դերն է, այն ինչպես ուզին փորձեց հասկանալ զգացողությունները, սա եւս այդ դաշտում է։ Ինչ էիր ուզում ասես, թե չէիր ուզում ես ասեմ։ Ուզի դու ասես։ Ես ամենասկզբից էի ճիշտ ասած այս հարցը ուզում տալ, բայց միանգամից խորացանք այսօրվա խնդիրների մեջ։ 11 տարեկան է, երբ առաջին անգամ բարձրացակ ու զգացի երաժշտության գինը։ Ով էր հորդորողը, ինչու այդպես եղավ, թե ինչպես փոքր երեխաներ բոլորին ասում էի, Գոհարյան մի հատ երգիր հիանանք։ Չէ, ինքը էլ չի ասեմ։ Մեր տանը բոլորը երաժշտությունից լավ հասկանում են։ Մամաս, պապաս, մամայիս կողմը երգողներ են եղել։ Այո։ Պապայիս կողմն էլ։ Ու երբ որ շատ, ասեմ, երևի մի 9 տարեկանում, չի ասեմ, 3 տարեկանում, ես փաստորեն երգել եմ սիմֆոնիա։ Ես երգել եմ ու մամաս ասել է, «Այս երեխուն անպայման դաշնամուրի պիտի տանք»։ Եթե չտամ, ուրեմն ես չեմ ապրելու։ Ինձ տվեցին դաշնամուրի։ Հետո 9 տարեկանում Արաքսիա Գյուլզադյան մեր տանը անպայման հնչում էր։ Արաքսիա Գյուլզադյանին լսելով ես մի օր երգեցի «Դու իմ մուսանես» երգը։ Ես հիշում եմ այդ օրը, որ պապաս ինձ վերցրեց, դրեց ուսերին ու լաց լինելով սկսեց տան մեջով գնալ, գալ, գնալ, գալ, գնալ, գալ։ Ես ո՞նց ա երգում ես երեխին, այդտենց ասելով գնում էր գալ։ 11 տարեկանում, երբ որ արդեն իմացանք, որ կա փառատոն, այստեղ համակարգային փառատոներ, մենք ուղղակի պապաս ձեռքիցս բռնեց ու գնացինք։ Գնացինք ու այդտեղ առաջին տեղն ենք, հա, ու այդպես սկսվեց շարունակվելը։ Իսկ հիմա ինչ անելիքներ ունեք գործնեության մեջ երկարվեստում։ Հիմա անելիքները շատ սահմանափակ են, որովհետև սահմանափակ է, սահմանափակողներն են շատ։ Այո։ Եվ երևույթները։ Այո, եւ երևույթները։ Հետ են պահում։ Հետ են պահում։ Հիմա պիտի շատ, շատ գումար ունենաս, կամ պիտի հարուստ պապա ունենաս, կամ շատ ներողություն, հարուստ սիրեկան ունենաս։ Երկուսն էլ չունեն։ Ой, գլխավորն է բոլոր բնակավարներում, Երկուար ջան։ Եվ ամբողջ կյանքս ես ինքս ինձնով երգել եմ։ Դրա համար եմ ասում, իմ արջև խոչընդոտները շատ-շատ են, բայց փորձում եմ հաղթահարել։ Այսօր էլ ունեմ առաջարկներ տարբեր, մտածում եմ, որը անեմ, որը չանեմ, որ ճիշտ լինի։ Կտեսնենք, երբ որ այդ առաջարկներից մեկը իրականություն կդառնա, դուք կիմանաք հաստատ։ Մենք սպասենք այստեղ։ Եղավ։ Այդ դեպքում արդեն ավելի հեռուն տանող նպատակ, երազանք, ինչի մասին է երազում Գոհար Պողոսյանը։ Գոհար Պողոսյանը ընդհանրապես չի երազում։ Չեմ երազում ընդհանրապես։ Նպատակներ եք դնում։ Նպատակներ։ Ընդհանրապես ամբողջ կյանքում չեմ երազել։ Ես այսօր արթնացա, որ ինձ ինչ տվեց, ես վերցրեցի։ Մտածեցի, հաջորդ օրվա համար ես կարող եմ այս բանն անել։ Հաջորդ օրը ես ուզում եմ հասնել դրան ու վերջ։ Իսկ որ նստեմ երազեմ, ընդհանրապես չեմ երազում։
Ամեն դեպքում մենք մաղթում ենք, որ ձեր նպատակներին կարողանաք հասնել, ապրեք այն բոլոր խոչընդոտներն ու փակող երևույթները, որոնք կան, թող նահանջեն։ Իհարկե ես հավատում եմ, որ ուժը, հնարավորություններն ու աշխատասիրությունը գլխավորապես հետ են մղում այն, ինչպես ասացիք, հարուստ պապաների եւ հարուստ իրականների հանգամանքը։ Եվ ինչ կմաղթեք այն պատանիներին, դեռահասներին, ովքեր նոր են քայլեր ձեռնարկում, երկարվեստում եւ փորձում են իրենց ուժերը։ Ինչ կմաղթեմ, կմաղթեմ նախ, եթե մեկը ուզում է երգի, ուրեմն պիտի ունենա շատ մեծ կամքի ուժ։ Հիասթափվելը ընդհանրապես պիտի հանած լինի կյանքից, առօրյայից։ Այդքանը կամքի ուժ չհիասթափվել, գնալ առաջ, պայքարել։ Շնորհակալություն, իհարկե մեզ մնում է հավելել, որ պետք է մոտ լինենք ժողովրդականին, որովհետև դա հենց մերն է, յուրաքանչյուրին, ովքեր դեռևս նույնիսկ ծնված չեն, բայց այս հողում պիտի ծնվեն, պետք է արմատներով հասկանալ։ Շնորհակալություն, որ ձեր հնարավորության սահմաններում կարողանում եք փոխանցել հայկական երգն ու երգարվեստի բոլոր նմուշները։ Ապրեք։ Ձեզ մաղթում ենք հաջողություն։ Ես էլ ձեզ։ Շնորհակալություն։ Իհարկե եթերը հյուրասրահում Գոհար Պողոսյան էր, բայց եթերն էլ է շարունակում մեր հյուրը։ Բարելույս սիրելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Բացենյակում եւ հիշեցնենք, որ այսօր նոյեմբերի 7-ն է։ Այո։ Նոյեմբերի 7, 2017, եթե սիրում եք 7-ը, ուրեմն այսօր երազանք պահեք, պարզապես թվերին հավատում ես։ Չէ, բայց 7-ին, 7-ին, այո։ 7 եւ 3/7, 3/7-ն էլ է լավոր, այնպես որ այսօր հաստատ ինչ նպատակ դնեք, Սյուզին համոզված է, որ կիրականանա։ Մաղթենք իհարկե հաճելի տրամադրություն եւ հաջողակ օր, հարգելի հեռուստատողները, եւ նոյեմբերի 7-ից խոսեցինք, խոսենք թե նաեւ ինչ օրը պատմության մեջ ենք այսօրը։ Փաստորեն նոյեմբերի 7-ը ոչ միայն հաջողակ օր է 2017 թվականի, այլ նաեւ մեծ իրադարձություն է եղել նաեւ մի քանի տարի առաջ։ Եվ նոյեմբերի 7-ը Խորհրդային Հայաստանի եւ ամբողջ Խորհրդային Միության ժողովուրդների գլխավոր տոնն է, կարմիրով ներկված մեր օրացույցներում։ Հոկտեմբերյան հեղափոխություն, պետական հեղաշրջում, որն իրագործել է Ռուսաստանի սոցիալ-դեմոկրատական բանվորական կուսակցությունը, բոլշևիկների, այսպես հայտնի։ Այո։ Հեղաշրջման հետևանքով տապալվեց 1917 թվականի փետրվարյան բուրժուա-դեմոկրատական հեղափոխությունից հետո Ռուսաստանում հաստատված, ինչպես արդեն նշեցինք, ժամանակավոր կառավարությունը։ Լենինի անվան այսօրվա հանրապետության հրապարակով անցնում էին աշխատավոր կոլեկտիվները եւ իհարկե փառաբանում առաջին լուսանկարները հեղափոխության առաջնորդներին։ Եվ Պետրոգրադում Խորհրդային իշխանության հաստատվելուց հետո բոլշևիկների ձեռքն անցավ այդ ժամանակավոր իշխանությունը, բարեկամներ, եւ դա Մոսկվայում նոյեմբերին, ռազմաճակատներում նոյեմբեր-դեկտեմբերին ամիսներին ու արդեն Ռուսաստանի կենտրոնական շրջաններում։ Սակայն Կասպյան ծայրամասերում եւ ազգային տարածաշրջաններում, ասենք Հյուսային Կովկասում, նաեւ Ֆինլանդիայում, Ուկրաինայում, Անդրկովկասում ու նաեւ Միջին Ասիայի խորհրդային իշխանությունները հաստատվեցին ավելի ուշ։ Սյուզին համաստությամբ լռում է, բայց նա այս թեման ավելի շատ է ուսումնասիրել, փորձել պատմության էջերը եւ հանել այն ամենը, ինչը հնարավոր է եղել ներկայացնել շատ կարճ տեսանյութի տեսքով, հիմա առաջարկենք, հա՞ դա, այն ինչ մասին խոսեցի։ Ովքեր չունեն տեղեկություն կամ քիչ ունեն, մնան Բացենյակի եթերում եւ իմանան ավելի շատ տեղեկատվություն պատմության այս էջի մասին, որը կարմիրով է նշված նաեւ Հայաստանի համար։ Հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխություն, պետական հեղաշրջում, որն իրագործել է Ռուսաստանի սոցիալ-դեմոկրատական բանվորական բոլշևիկյան կուսակցությունը, Վլադիմիր Լենինի գլխավորությամբ Պետրոգրադում հոկտեմբերի 25-ին։ Հեղաշրջման հետևանքով տապալվել է 1917-ի փետրվարյան բուրժուա-դեմոկրատական հեղափոխությունից հետո Ռուսաստանում ստեղծված ժամանակավոր կառավարությունը։ Հոկտեմբերի 25-ին Պետրոգրադում բացված խորհուրդների համառուսաստանյան երկրորդ համագումարը հրճակել է խորհուրդ իշխանության հաստատումը։ Հոկտեմբերի 26-ին համագումարը ընդունել է դեկրետ խաղաղության մասին, որը պատերազմող բոլոր պետություններին առաջարկել է կնքել հաշտության եւ դեկրետ հողի մասին, որով կալվածատերերի հողը բռնագրավվելու էր ու հանձնվելու տեղական կոմիտեներին։ Համագումարում կազմավորվել է միայն
բոլշևիկներից կազմված կառավարություն, ժողովրդական կոմիսարների խորհուրդ, հրճակվել է Ռուսաստանի Խորհրդային Հանրապետությունը։ Պետրոգրադում իշխանություն հաստատվելուց հետո բոլշևիկների ձեռքն է անցել իշխանությունը Մոսկվայում, ռազմաճակատներում, Ռուսաստանի կենտրոնական շրջաններում, սակայն կայսրության ծայրամասերում իշխանությունը հաստատվել է ավելի ուշ։ Հոկտեմբերյան հեղաշրջումը ճակատագրական է եղել հայ ժողովրդի համար։ Խաղաղության և հողի մասին դեկրետների ընդունումից հետո ռուս զորքերը լքել են Կովկասյան ռազմաճակատը և Հայաստանը հայտնվել է թուրք զորքերի ներխուժման իրական վտանգի առջև։ 1917 թվականի դեկտեմբերի 29-ին Ռուսաստանի խորհուրդը ընդունել է դեկրետ Թուրքա-Հայաստանի մասին, որն այդպես էլ մնացել է անկատար։ 1918-ի մարտին Ռուսաստանը Գերմանիայի և նրա դաշնակիցների հետ կնքել է անջատհարտություն, որով Ռուսաստանի բոլշևիկյան կառավարությունը, անտեսելով հայ ժողովրդի կենսական շահերը, Գերմանիայի պարտադրմամբ հրաժարվել է ոչ միայն առաջին աշխարհամարտի ընթացքում ռուս զորքերի գրաված արևմտյան Հայաստանի տարածքից, այլև արևելյան Հայաստանի մի մասից։ 1920-ի դեկտեմբերին Ռուսաստանին հաջողվել է ստիպել Հայաստանի Հանրապետության կառավարությանը հրաժարվել իշխանությունից և այն հանձնել հայ բոլշևիկներին։ Եվ այսպես նոյեմբերի 7-ը Խորհրդային Հայաստանի և ամբողջ Խորհրդային Միության ժողովուրդների գլխավոր տոնն է։ Սուզաննան Ալբանդյան, Բացենյակ։Հարգելի հեռուստադիտող բարեկամներ, նոյեմբեր ամսվա 7-րդ օրը 2017 թվականի շարունակում է աշխատել Բացենյակը, տաղավարում Սյուզին Մանահիտն են ու բոլորին ասում ենք բարի առավոտ, եթե հենց նոր եք միացել Բացենյակին։ 3W.fortunatv.am Summer պաշտոնական կայքեջն է, Fortuna Make TV, սա էլ մեր online հարթակն է YouTube-ում, այնպես որ փնտրեք մեզ, գտեք և շնորհակալություն, որ վստահեցիք ձեր առավոտը այսօր մեզ։ Հիմա պետք է ողջունենք աշխարհի բոլոր տատիկներին, մասնավորապես Լորետի տատիկներին, մասնավորապես Բացենյակի տատիկներին։ Լավ, մենք ողջունում ենք բոլոր տատիկներին, նրանց մաղթում ենք առողջություն և պետք է այսօր խոսենք շատ կարևորը մի համեմունքի մասին, համեմ։ Համ է տալիս ուտելիքին։ Համեմում է ուտելիքը և նրա անունն է Համեմ։ Սիրում ես Համեմ։ Սիրում եմ, եթե ճանաչում եմ, եթե հասկանում եմ, որ դա Համեմ է իսկապես, իսկ Մաղատանուշ չի ոնց որ Անահիտ։ Ոչ, դա Համեմ է, վստահ եմ, դու ուզում ես ինչ շփոթեցնել, բայց մեր ռեժիսորը կերավ մեր Համեմից գալի հատված, ասում ենք շնորհակալություն, բարի աղորժակ։ Եվ հիմա խոսենք Համեմից ի վերջո։ Այո, վերադառնանք Համեմի մասին, մի փոքր ասենք, թե ինչ օգտակար հատկություններ ունի Համեմը և որ դեպքերում է խորտրվում օգտագործել Համեմ։ Հապա-հապա, որ դեպքերում պետք է ուտել Համեմ և որ դեպքերում պետք է չուտել Համեմ։ Համեմ միշտ պետք է ուտել։ Ինչպես ասես, իսկ ինչ է անում, այն ունի հանգստացնող քնաբեր հատկություն, օգնում է գլխացավերի, ինչպես նաև ականջացավերի դեպքում։ Կերեք ու քնեք, ուզում ես ասել։ Հա, աշխատանքից հետո, երբ որ մտքերդ ավելի այսպես ծանրաբեռնված են, Համեմը քնաբերի փոխարեն կարելի է շատ օգտագործել և հաճիքով քնել։ Այսինքն դեղերին փոխարինելու գալիս է հենց ինքը Համեմը, ավելի է հանգստացնում և ընդհանրապես չի վնասում առողջությանը։ Նրանք, ովքեր նոր են մայրացել կամ նրանք, ովքեր սպասում են փոքրիկի, նրանց ևս խորհուրդ է տրվում ուտել Համեմ և շատ, որովհետև այն առողջարար է ինչպես փոքրիկի համար, այնպես էլ հղի մայրերի համար, իհարկե նա ունի հրաշալի միջոց կատնարտադրության, այնպես որ հարգելի մայրիկներ կամ էլ ապագա մայրիկներ ձեր սննդակարգում, իհարկե բժիշկները խորհուրդ տված կլինեն անպայման Համեմը պարտադիր է օգտագործել։ Իհարկե ասում են նաև, որ Համեմը խնում է հիշողությունը, բայց սա մասնագիտորեն դեռևս հաստատված չէ, այնպես որ եթե ուզում եք ինչ-որ մեկին մոռանալ, մի շատ մի կերեք, Համեմ գուցե չստացվի։ Եվ նշենք, որ Համեմին փոխարինելու է գալիս նաև երիցուկը, ահա, այն ևս ունի նմանատիպ հատկություններ և հավասարազոր փաստորեն, հա, ինչ որ չափով նաև հավասարազոր է և հին մոնղոլական բժշկության մեջ Համեմի թուրմը հանդիսանում է նաև շաքարային դիաբետի կանխարգելման միջոց, այսինքն քաղցրը չի բարձրացնում։ Շատ լավ, հիվանդ մարդկանց մոտ։ Համանա գերազանց մեղրատու է, մեղուներն իրենց լավագույն պաշարը ստանում են ոչ ավել, ոչ պակաս այս հրաշալի Համեմունքից, որովհետև այն բարձրացնում է
մեղուների ծաղկահյութի պարունակությունը, այնպես որ նրանք կատարում են Խաչաձև փոշոտում և համամից խլում այն, ինչ իրենց պետք է։ Իսկ իհարկե մեզ բոլորից պետք է առողջ լինելու համար ոչ միայն համեմ, նաև մեղը։ Հիմա կփորձենք նաև ներկայացնել փոքրիկ տեսանյութի միջոցով, թե էլ ինչի համար է օգտակար և ինչ հրաշալի տարբերակներ առաջարկում նույն ինքը համեմը, և ես էլ երևի թե ինչ Սուզաննան ներկայացնի, ես էլ կփորձեմ համեմի մնացորդները, որը որ վերացրել էր մեր ռեժիսորը։ Ընդմիշտ վերացնել։ Մնացեք մեզ հետ, հիմա համեմի մասին ավելի մանրամասն։ Բարի ախորժակ։ Շնորհակալություն։ Բազմաթիվ օգտակար հատկություններով ոշտված այս համեմունքի հայրենիքը հյուսիսային Ամերիկան է։ Հետաքրքիր է, որ սկզբնական շրջանում այն կիրառվել է որպես դեկորատիվ զարդաբույս։ Դուրեկան բույրով կանաչ տերևները հին հույների կողմից կիրառվել են մարզական մրցույթներում հաղթողներին տրվող պսակների պատրաստման համար։ Ժամանակի ընթացքում համեմի սննդարար ու օգտակար բաղադրամասերի հայտնաբերմանը զուգահեռ սկսել են կիրառել սննդի մեջ։ Պատմագրքերը վկայում են, որ Ֆրանսիայի Մարիա Մեդիչի թագուհին իր համար նախատեսված հատուկ ճաշացանկում մեծականակ համեմ է կիրառել, պնդելով, որ դեպրեսիան մեղմվում է միայն համեմ ուտելուց հետո։ Ներկայումս սրտադիմաց կուն ու քչապահանջ այս բուսատեսակն աճեցվում է աշխարհի համարյա բոլոր երկրներում։ Հայտնի է նաև, որ համեմը պարտադիր աճեցվում է երկարաժամկետ նավարկությունների մեկնող նավերի վրա, նավաստիների ուժերն արագորեն վերա կանգնող թարմ կանաչիով խոհանոցն ապահովելու նպատակով։ Համեմը խորհուրդ է տրվում օգտագործել տարբեր խնդիրների դեպքում։ Այն մեղմում է բերանի խոռոչի անդուր հոտը։ 100 գրամ համեմը պարունակում է շատ ավելի մեծ քանակությամբ վիտամին C, քան նույն քանակի կիտրոնը, ուստի շատ օգտակար է օրգանիզմի ընդհանուր դիմադրողականության բարձրացման համար։ Համեմն օգտակար է նաև մեջքի ցավերի դեպքում, փափկացնում է կարծր ուռուցքները, սակայն այն վնասակար է աչքերի համար։ Մի թեթև խաշած համեմը դրեք դուրս եկած թուտքի վրա, դա կհանգստացնի և կթեթևացնի ցավերը։ Չափաբաժինը 15 գրամ։ Ծաղկման շրջանում 1 հեկտար համեմի հոսդաշտի մեղրատվությունը հասնում է 500 կիլոգրամի։ Մեղրն ունի սուր, հաճելի բուրմում, յուրահատուկ համ, սաթի գույն, բյուրեղանման է քամելուց 4-ից 6 ամիս անց։ Համեմը վերազանց մեղրատու է, մեղուները ոչ միայն հավաքում են ծաղկահյութը, այլև կատարում Խաչաձև փոշոտում։ Սյուզաննան Ալբանդյան, Բացենյակ։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք բարի լույս մաղթել բոլոր նրանց, ովքեր մի փոքր ուշացումով արթնացան և միացել են մեզ, բայց դուք ևս կարող եք հասցնել և մեզ դիտել YouTube-ի մեր դիտում, այո, և այսօր նոյեմբերի 7-ն է և տարվա ավարտին մնացել է 54 օր։ Նոր տարին մոտենում է Անահիտ և ես անամպես սպասում եմ Ձմեռ պապիկի նվերներին։ Դու դեռ հավատում ես։ Այո, մեզ պետք է հավատալ, մեզ ընտման նաև փոքրիկները։ Իհարկե պետք է հավատալ, և այսօր անդրադառնանք նաև, թե ինչ է եղել ընդհանրապես պատմության մեջ նոյեմբերի 7-ին։ Այո, իրադարձություններ ենք ամփոփելու հենց այսօրով և տոնացույցն ենք ներկայացնելու։ 1917 թվականի Սանկտ Պետերբուրգում տեղի ունենում բոլշևիկների գրոհը Ձմեռային պալատի վրա, որտեղից սկսվում է, ինչպես մենք նախորդ հատվածում ասացինք, հոկտեմբերյան հեղափոխությունը։ Իսկ 1922 թվականի նոյեմբերի 7-ին բացվում է Երևանում հանրային գրադարանը։ Այո։ 1945 թվականին գերմանական օդուժը Յալթայի մոտ ջրասույզ է անում 7000 մարդով Արմենիա սանիտարական նավը։ Իսկ 1944 թվականին Ֆրանկլին Ռուզվելտը ռեկորդային 4-րդ ժամկետի համար ընտրվում է Միացյալ Նահանգների նախագահ։ Փաստորեն 1951 թվականին Մեջիկ Ջոնսոնը հայտարարում է, որ ինքը վարակվել է միավով և հեռանում է բասկետբոլի ազգային ասոցիացիայից։ Իսկ դու գիտես ինչ է եղել 1676 թվականի նոյեմբերի 7-ին։ Ծնվել է շատ կարևոր մի մարդ, ով իր ուրույն ձեռագիրն է թողել պատմության մեջ։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, 1676 թվականի այս օրը ծնվել է հայ կաթոլիկ եկեղեցական Մխիթարյան միաբանության հիմնադիր Մխիթար Սեբաստիանցին։ Այո։ Այսպիսին էր այսօրը պատմության մեջ, ես մաղթում եմ, որ 2017 թվականի նոյեմբեր ամսվա 7-րդ օրն էր իր պատմության մեջ ձեր կյանքում, իհարկե միայն հաճելի և դրական դրամադրություն թողնի։ Իսկ Սյուզիի կյանքում թողեց առաջին եթերի դրամադրվածություն և դրամադրություն։ Հնդրեմ, ինչ ենք մաղթում այսօր մեր հեռուստատեսողներին։ Մաղթում ենք օրվա երկրորդ կեսը արդեն և ընդհանրապես օրվա շարունակությունը լինի էլ ավելի բարձր դրամադրությամբ։ Եվ մինչ հաջորդ պատսենյակ։
Այո։ Այսպիսիներ այսօրվա բացենյակս ելի հեռուստադիտողներ ջան, կհանդիպենք եթերում, մի փոխեք հեռուստալիքը, որը կոչվում է Ֆորտունա, որը մարզում միակ մարզայինն է, ու շոնակեք հետևել մեր եթերային աշխատանքներին, իսկ այսօր բացենյակում ձեզ համար սիրով աշխատեցին Սյուզանան Ալբանդյանը և Անահիտ Կարապետյանը։ Կհանդիպենք եթերում, մինչ հանդիպում, օդային համբույժներ մեր հեռուստադիտողներին։